խոսում է եկեղեցուն հարկային դաշտ բերելու այս հանգամանքից, ես ուզում եմ ձեզ հարցնել, կոնկրետ ինչ մասով է եկեղեցին հիմա հարկեր վճարում և որ մասով է, որ դուք էլ, օրինակ, մտածում եք այդ մասին և գուցե նախաձեռնություն լինի, որ եկեղեցին հարկային դաշտում հայտնվի։ Ճիշտ ասած, նման քննարկում և նախաձեռնություն այս պահին չկա։ Բայց եկեղեցին հարկեր վճարում է, չէ, ես հարցնում եմ, որ մասով է այս պահին եկեղեցին հարկեր, չէ, իշխանությունը պարբերաբար է խոսել այդ մասին, հիմա էլ խոսում է, նկատի ունեմ, ես այս պահին եմ ասում, ես ինքս էլ որևէ քննարկման չեմ մասնակցել, նման քննարկում Դուք հայ առաքելական եկեղեցու հետևորդ եք։ Այո։ Եվ ինչպես եք վերաբերում այս օրերի եկեղեցու նկատմամբ իշխանության տարբեր ներկայացուցիչների, այդ թվում և երկրի վարչապետի գրառումների, վստահ եմ կարծում եք, դա ԱՊԵԿ նախագահի կողմից մեկնաբանության Եվ քաղաքական թիմի անդամ եք, պիտի կիսում եք, հա, բոլոր այդ գրառումները։ Ես որևէ կուսակցության անդամ չեմ, նախ ասեմ, դրա համար քաղաքական թիմի։ Երկրորդն էլ դա չեմ կարծում ՊԵԿ նախագահի մեկնաբանության հարց է։ Դա քաղաքացի որպես, ինչպես եք վերաբերվում, որպես հայ քաղաքացի։ Հարգելի, հիմա ես որպես ՊԵԿ նախագահ այստեղ կանգնած ձեր հարցերին եմ պատասխանում, հետևաբար թույլ տվեք չմեկնաբանել դա, որովհետև դա իմ աշխատանքը չէ։ Կարծում եք, վեհավառը պետք է փոխվի։ Հարգելի, նորից նույն հարցն եք տալիս, ես նույն պատասխանն եմ կրկնելու։ Լավ, եւ որ ասում են, որ պետք է թափանցիկություն ապահովի եկեղեցին, ինչ նկատի ունեն, եթե եկեղեցին հարկեր վճարում է, թափանցիկություն ասելով ինչ են հասկանում, ձեզ այս հարցը չի հետաքրքրում։ Եվ ինչ անհրաժեշտություն կա։ Անկեղծ ասած չեմ լսել ինչ կոնկրետ ինչ թափանցիկության մասին է, հարկերի վերաբերյալ թափանցիկության մասին։ Ես գումարների հետ կապված նկատի, պարոն Հակոբյան, եկեղեցու հետ հարցը տրված է, դուք պատասխանում Հա, հարկերի վերաբերյալ թափանցիկության մասին եք ասում։ Եվ առհասարակ ասում են Անկեղծ ասած, այս պահին, որ ասեմ, հստակ տիրապետում եմ, թե որ անթափանցիկության կամ թափանցիկության մասին է խոսքը, այն մասով, ինչ մասով որ եկեղեցին հարկ վճարում է, այդ հարկերը վճարում է։ Որևէ խնդիրներ չկա հարկ վճարելու Այս պահին որևէ խնդիր, այսինքն իմ պետական եկամուտների կոմիտեի նախագահ եղած ժամանակաշրջանում նման խնդրի չեմ առնչվել, բայց քանի որ հարցը բարձրացնում եք, ավելի մանրամասն փորձենք հասկանալ, եթե նման խնդիր կա։ Այսինքն անհիմն է քննադատությունները, եթե հարկերը վճարել, անհիմն է այդ քննադատությունները, մեղադրանքները, այսինքն եկեղեցին հարկերը վճարում, ամեն ինչ նորմալ է։ Հարկերի մասին վերջին շրջանում ճիշտ ասած խոսակցություն որպես այդպիսին ես չեմ հիշում, որ եղած է։ Անցած տարի Դե անցած տարի ես պետական եկամուտների կոմիտեում չեմ եղել։ Առանձին պատգամավորներ հիմա էլ են խոսում։ Դուք տեսնում եք անհրաժեշտություն ուսումնասիրել այդ հարկերի վճարման բանը, եկեղեցու հետ կապված պարտականությունները և ինչ որ խնդիր էստեղ կարծում եք, տեսեք, մենք վարչարարություն ենք իրականացնում, եթե վարչարարության ընթացքում կնկատենք որևէ խնդիր, այդ համապատասխան գործիքակազմով կտեղեկացնենք, կհուշենք մեր եկեղեցուն, որ այս խնդիրները կան, խնդրում ենք շտկեք։ Այսինքն այս պահին կարող ենք արձանագրել, որ այդպիսի խնդիր ձեր վարչարարությամբ չկա։ Ես ասեցի չեմ առնչվել այս ընթացքում իմ կառավարման, բայց Ասեք, որ մասով եկեղեցին հարկ վճարում, որ մասով ոչ։ Ես ասեցի, որ ինքս այտենց մանրամասն չգիտեմ, թե որ մասով է վճարում և որ մասով ոչ, այն մասով, որը որ առևտրային գործունեություն է իրականացնում, այդ մասով պարզ է, որ պետք է վճարի։ Այն մասը, որը որ իր հիմնական եկեղեցական գործունեությանն է վերաբերվում, այդ մասով հարկեր որպես Այսինքն վճարում է առևտրային գործունեության մասով եկեղեցին վճարում է։ Երբ որ հարկ է, չէ՞ վճարում, նման միտք եք արտահայտել։ Ես ասել եմ, որ հարկերը պետք է վճարենք, որպեսզի կարողանանք լիարժեք երջանիկ դառնալ։ Պարոն Հակոբյան, Դրանում է կայանում, հա, քաղաքացիների երջանկությունը։ Իսկ հարկատու գիտեմ, հարկերը վճարում է, բայց այնքան էլ երջանիկ չի, պարոն Հակոբյան։ Իսկ երջանկությունը ինչպես եք սահմանում դուք։ Երջանկությունը, օրինակ, ոչ բարձր հարկեր, օրինակ, ինչպես մտավ շրջանառության հարկը, հաստատ դա չի երջանկացրել ոչ Տանում եք նյութական դաշտ։ Ես ավելի հայեցողական հարց եմ բարձրացնում։ Բայց մենք նյութական աշխարհում ենք ապրում։ Դա դուք եք նյութական աշխարհում ապրում և անկեղծ ասած խորհուրդ կտամ հոգևոր կյանքով էլ ապրել ձեզ։ Դուք հասկացաք ես ինչ նկատի ես հիմա նյութականության վերաբերյալ։ Պարզ է, ես հարկ վճարելու մասին երբ որ խոսում եմ, տեսեք, ես ասում եմ հարկ վճարելը դա պետք է սկսենք դիտել որպես ներդրում մեր կողմից։ Ներդրում մեր մեծ ընտանիքի բյուջե, մեծ ընտանիքի բյուջե ասելով ինչ է, այսինքն, օրինակ, ես ձեզ բոլորիդ վերաբերում եմ իմ ընտանիքի անդամ։ Հիմա եթե ես ձեզ բոլորիդ վերաբերում եմ ընտանիքի անդամ, յուրաքանչյուրս իր ներդրում պիտի ունենա այդ ընտանիքում, որպեսզի կարողանանք ընդհանուր շահերից բխող գործողություններ անել։ Տարբեր բաներ վարչապետն էլ էս վերջի ելույթի ժամանակ նշեց. կրթություն, առողջապահություն, ճանապարհներ, անվտանգություն, Բազմաթիվ բաներ, առանց որոնց երջանկություն ունենալը անհնար է։ Բայց տեսեք, այդ Տեսեք, ընտանիքի անդամների դուք հիմա միջև ինձ կա վճարում եք, տարբերություն, տեսեք, կա տարբերություն, դուք ճիշտ բարձր է։ աշխատավարձ եք ստանում եւ հարկվում եք նույն, հա, հարկային օրենսգրքով եւ բանով, ինչ որ մենք, որոնք ովքեր ստանում են օրինակ ավելի ցածր աշխատավարձ, հետեւաբար այդ հավասար ընտանիքի մոդելը չի Տեսեք, պահպանվում։ հետաքրքիր հարց եք տալիս, բարձր աշխատավարձի մասին չքննարկենք, թե ով ումից ինչքան շատ է ստանում։ Յուրաքանչյուր մարդ իր բարձր ինչքան աշխատավարձ եք բարձր աշխատավարձի, իմ աշխատավարձերը ճիշտն ասած հրապարակված են։ Չգիտեք թիվը։ Հայտարարագրում հրապարակված են, կարող եք 1 միլիոն հանգիստ տեսնել։ 200 հազարի կարգի, չէ՞։ Ամսեկան 1.7 միլիոնի շրջանակներում։ Շուրջ 2 միլիոն փող եք ստանում։ Հա։ Երջանիկ չլինի։ Չէ, չէ, տեսեք, իմ դրանք ամեն ինչ հերթով, դրանք Ձեր ամբողջը ընտանիքի անդամները այդ ամբողջը հրապարակված են, իսկ ինչ վերաբերում է հարկին, լսեք, հարցը տալիս եք, լսեք, որպեսզի պատասխանեմ։ Ինչ վերաբերում է հարկին, յուրաքանչյուրն էլ իր ստացած աշխատավարձի եւ եկամտին համամասնորեն պարզ է, որ ավելի շատ է վճարում։ Այսինքն, եթե օրինակ ձեր աշխատավարձը ավելի ցածր է, քան իմը կամ հակառակը, յուրաքանչյուրս էլ համապատասխան հարկերը վճարում ենք։ Ես ինքս միշտ վճարել եմ եւ շարունակում եմ նորմալ վճարել։ Այդտեղ խնդիր չկա։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում, ներդրում ենք կատարում եւ այդ ներդրման արդյունքում ձևավորվում են հանրային բարիքներ, որոնց մասին նշեցի, առանց որոնց երջանիկ լինելը անհնար է։ Հիմա այս ընկալման մասին է խոսքը։ Ես չեմ ասում հարկ վճարելն է երջանկություն։ Ասեմ հարկի վճարման արդյունքում մենք հասնում ենք լիարժեք երջանկության ոչ թե մեր համար առաջին հերթին, այլ բոլորիս համար։ Պարոն Հակոբյան, վերջերս պաշտոնապես հայտարարվեց, որ վարչապետի տիկինը իր այս շարժումը, հա, կրթվել է նորաձև է, փաստորեն իրականացնում է պետբյուջեի հաշվին, դա պաշտոնապես հաստատվեց։ Այստեղ որևէ դուք խախտում չեք տենում, նորմալ եք դա։ Անկեղծ ասած, ես տեղյակ չեմ ինչ Ազգային ժողովում ինչ միջոցների հայտարարվել է հաշվին է դա պաշտոնապես։ տեղի ունեցել։ Աշխատակազմի։ Մենք եկամուտներ ենք հավաքագրում կամ ապահովում ենք հարկ վճարողների կողմից մուտքը մեր պետական բյուջե, ծախսային ծրագրերով չենք զբաղվում։ Դրա համար տեղյակ չեմ ինչ ծախսերի մասին է խոսքը։ Պարոն Հակոբյան, դուք հայ եկեղեցու հետևորդ եք եւ Մի րոպե, մի րոպե հերթով։ Դժգոհությունները, որոնք Դուք մի քիչ առաջ հարց տվեցիք, հիմա լսենք գործընկերոջը, հետո վերադառնանք ձեզ։ Հետևորդ եք, ասացիք, եւ վստահաբար այցելում եք եկեղեցի։ Այո։ Դուք երբ որ եկեղեցի եք գնում, եկեղեցին ձեզ համար չուլայանոց է, որտեղ օրինակ տեսել եք կոշիկներ կամ կարավատ վարչապետի բառապաշարով ասած։ Ես այնտեղ, որտեղ որ այցելել եմ, չեմ տեսել անձամբ, եթե նման արտահայտություններ են եղել, ենթադրաբար ինչ որ տեղերում ինչ որ բաներ են նկատվել, դրա համար է այդ արտահայտությունները եղել, բայց էլի եմ ասում, դա իմ մեկնաբանության հարցը չի։ Կառավարության նրանք դժգոհություններ ունեն, ասում են, որ հարկերի բարձրացումը դժվարացրել է իրենց կյանքը։ Այս դեպքում այս խնդիրներն ինչպես է լուծվելու, որովհետև փոքր եւ միջին ձեռնարկատերերը ասում են, որ շուտով փակվելու է մեր տնտեսությունը։ Ենթադրում շրջանառության հարկի փոփոխությունների մասին եք խոսում։ Տևական ակցիաներ են։ Այո, տևական ակցիաներ տեղի ունեցան, ես ինքս անձամբ բոլորի հետ էլ հանդիպել եմ, տարբեր ակցիաների ներկայացուցիչների հետ հանդիպել ենք, բացատրել ենք, ավելին ասեմ, տեսեք, ինչն է հիմնական խնդիրը։ Հիմնական խնդիրը նա է, որ մարդիկ անհանգստանում են փաստաթղթավորել իրենց վաճառքները եւ իրենց ձեռքբերումները եւ ավելի շատ նախընտրում են մնալ ստվերում եւ ավելի մեծ եկամուտներ ստանալ այլ հավասար պայմաններում։ Հիմա մենք ինչ արեցինք, կառավարությունը ընդառաջ քայլ արեց, ասեց, քանի որ դուք անհանգստություն ունեք հարմարվելու նոր մոտեցումներին, Գույքագրելու մասին եք խոսում, Չէ։ իրենք ասում են, որ խնդիրներ է դա ստեղծում եւ Այո, այո։ Հիմա դա իրականում վաղուց է դա հայտարարված, ասենք տարի, եթե ոչ 2 տարի այդ հարցերը քննարկվել են եւ ընդամենը հունվարի 1-ից ներդրվել է։ Հիմա ինչ արեց կառավարությունը։ Կառավարությունը ասեց, լավ, ընդառաջ գնաց, 6 ամիս աջակցության ծրագիր ներդրեցինք, որից օգտվելով հարկ վճարողները շրջանառության այդ ժամանակաշրջանի համար կարող էին իրենց հարկային պարտավորությունները նույն մակարդակում պահել, մինչև իրենք կհարմարվեն այդ փաստաթղթավորման ու նոր հաշվառման ռեժիմին։ Հիմա, երբ որ նայում ենք, օրինակ, առաջի եռամսյակում, անկեղծ ասած, քիչ են դիմորդները, դա խոսում է նրա մասին, որ մարդիկ ավելի շատ նախընտրում են մնալ ստվերում, քան դուրս գալ։ Հիմա ուրիշ բան ասեմ։ Ես ինքս, տեսեք, ես ինքս բաց եմ եղել, թափանցիկ եմ եղել, նույնիսկ էլեկտրոնային իմ հասցեն հրապարակել եմ, ասել եմ, հարգելի քաղաքացիներ, բոլորդ կարող եք գրել ինձ։ Տեսնենք ինչն է խնդիրը։ Մենք բախվել ենք մի քանի օրինակների հետ, Երբ որ քաղաքացին, օրինակ, այդ շրջանառության հարկ վճարողը այդ հաշվարկները ներկայացնում է, երբ որ մենք այդ թվերի հիման վրա նայում ենք, թե ինչ է իրականում տեղի ունենում, շատերը ուղղակի չեն հասկանում, որ օրինակ այս նույն համակարգի պայմաններում իրենց հարկը կարող է նույնիսկ նվազել։ Իսկ բարձրացումների դեպքում էլ շատ չնչին բարձրացումներ են։ Հետևաբար խոսել նրա մասին, որ հարկերը բարձրացել են, կարծեմ տեղին չէ։ Ստեղ ուղղակի նոր փաստաթղթավորման, գույքագրման ռեժիմի հարմարվելու հարց է, որը կարծում եմ բոլորս ենք ուզում։ Մենք չենք ուզում, որ ստվերում մնան գործարքները։ Իսկ ստվերում մնալու դեպքում խոշորներն էլ են տեղավորվում այդտեղ, մարդիկ էլ են անընդհատ մնում այդ փոքր չափի գործունեության մեջ եւ իրենք հնարավորություն չեն ունենում աճելու եւ իրենց այդ ասած ներդրումը կատարելու մեր պետական։ Բայց եթե իրենց տնտեսությունը հիմա փակեն, շատերն ասում են, որ մենք փակում ենք, որովհետեւ ձեռք չի տալիս այլևս աշխատել։ Անկեղծ ասած, առևտրով զբաղվողներն էին այդ դժգոհությունը հայտնում։ Դե տեսեք, ասում են, ներողություն, 3-4 տարվա հագուստը ինչպես պետք է գույքագրենք, ինչպես են պատկերացնում։ Մենք դա մենք ձևերն էլ ենք, նույնիսկ ձևերն էլ ենք մշակել, հրապարակել ենք, բոլորին ծանուցել ենք էլեկտրոնային, բոլորի հետ անհատական աշխատանք ենք տանում, բողոքներ կան, բողոքներին պատասխանում ենք, բայց ամենահետաքրքիր բանը լսեք, այդ բողոքներից հետո, երբ որ նայում ենք վիճակագրությունը, զուտ առումով շրջանառության հարկի համակարգում տնտեսվարողների քանակը աճել է։ Հետևաբար այդ խոսակցություններն էլ են ավելի շատ նորից էլի ասում իմ ասած տրամաբանության մեջ, որ իրանք պետք է կարողանան հարմարվել այս նոր ռեժիմին հաստատում։ Պարոն Հակոբյան, նախկինում այս իշխանությունները ասում էին, ներկայացուցիչները ասում էին, որ հայտնի օլիգարխները կարագ են ներմուծում զուգարանի թղթի անվան տակ։ Հիմա նման մախինացիաներ արվում են, թե չեն արվում։ Կոնկրետ այդ նմանատիպ իրավիճակի ես ինքս չեմ հանդիպել։ Իհարկե կան տնտեսվարող սուբյեկտներ, որոնք փորձում են այլ ապրանքների անվան տակ գրանցումներ անել, բայց դա էլ ունենք գործիքակազմ։ Մենք ունենք մաքսային վերահսկողության գործիքակազմեր, այդ թվում նույնիսկ եթե սահմանին ինչ-որ մի բան օրինակ չստացվի վերահսկել, որտեղ ռիսկի համակարգ է աշխատում, երբեմն լինում են օրինակ ավտոմատ բացթողումներ, մենք նաև Հայաստանի ներսում հետ բացթողումային վերահսկողություն ենք անում, նման դեպքերում վերանայել ենք տալի, համապատասխան դեպքերում էլ ակտավորումներ ենք իրականացնում։ Եվ պարոն Հակոբյան, բյուջեի քննարկման Եղեք համակի օպերատորը։ Կոկորը։ Եվ ձեր նման փորձերը որտեղ 50%-ով իրենց կյանքը բարելավել է ձեր կարծիքով։ Անկեղծ ասած, նորից էլի պետական եկամուտների կոմիտեի շրջանակում չէ, պարզապես քանի որ լսել եմ եւ նաև մենք էլ ենք հետևում ցուցանիշներին, տեսեք, խոսքը միջին աշխատավարձերի համեմատության մասին էր, ինչ որ վարչապետը հնչեցրել է։ Այո, երբ որ նայում ենք միջին աշխատավարձերին, աճեր կան, այսինքն միջին քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում բարելավել է իր կյանքը, եթե գնաճն էլ օրինակ այդ անվանականից հանում ենք, այդ չափով բարելավում կա։ Դա դեռևս չի նշանակում, որ բոլորի մոտ համաչափ է։ Դա ուղղակի ընդհանուր տենդենսն է այդպիսին։ Ու իրականում, այո, բարեկեցության այդ առումով միջինում բարելավում կա։ Գնաճը ինչքան եք հանում տներում։ Հիմա չափը ճիշտ ասած, 2025-ին գնաճը կազմել է 7.4%, մրգերը թանկացել են 13.4%, բանջարեղենը 29%։ Դե մի քանի տարվա մասին է խոսքը։ Հիմա մի քանի տարվա մասին է։ Այդ ինչ որ հնչեցրել է վարչապետը, գները հանած, նաև հնչեցրել է, թե ինչքան է բարելավում միջին քաղաքացու կյանքը։ Պարոն Հակոբյան, հարցում ես։ Եթե գնաճ Չէ, Ես գնաճ կա սննդի առաջնային սննդի շուկայում, օրինակ միջին որակի ձեթը թանկացել է 120-ից 150 դրամով եւ դա Հայաստանի քաղաքացիների համար լրջագույն խնդիր է ավել վճարելը։ Դուք ինչպես եք տեսնում այս խնդրի լուծումը, ինչպես։ Ճիշտ ասած, դա պետական եկամուտների կոմիտեի աշխատանքի տիրություն չէ, կարծում ավելի ճիշտ կլինի այդ հարցը ուղղեք գնաճի հետ աշխատող կառույցին, որը կենտրոնական բանկն է։ Պարոն Հակոբյան, Հայաստանը Ադրբեջանի հետ ապաշրջափակման հարցով բանակցություններ է վարում, տարբեր առաջարկներ է ուղարկում ադրբեջանական կողմին, այդ մասին վարչապետն է հայտարարում, որ առաջարկները տարբեր պարբերաբար առաջարկում են։ Հիմա ես ուզում եմ ձեզ հարցնել, քանի որ այստեղ շատ քննարկումներ, ինչ որ խնդիրների մասին բարձրաձայնումներ կան, ուզում եմ հասկանալ Հայաստանը այն ռեժիմը, որ առաջարկում է Ադրբեջանին, նախ ձեր կառույցը վստահաբար այս քննարկումներում կամ այս առաջարկներին նաև որպես մարմին, որը հետո խնդրին առնչվելու է, տեղյակ է, ինչ կոնկրետ մեխանիզմ է առաջարկվում Ադրբեջանին իրենց տարածքից Հայաստանով իրենց մյուս տարածք անցնելու համար։ Խոսքը այստեղ հենց գնացքների մասին է, որովհետև այս փուլում հենց գնացքների մասով են առաջարկները, այսինքն երկաթգծի շահագործման մասին է։ Ճիշտ ասած, այն ինչը հրապարակման ենթակա է, կարծում եմ, եւ վարչապետը եւ աշտանքային խմբի ղեկավարը համապատասխան փոխվարչապետը հրապարակում է։ Ես ընդամենը տարբեր առիթներով եղել է դրա մասին խոսել ենք, այդ թվում նաև պարբերաբար ինձ հարց են տալիս Թուրքիայի սահմանի բացման հետ կապված։ Մենք մեր խնդիրը մաքսային վերահսկողությունը կազմակերպելն է ցանկացած սցենարի դեպքում։ Այդտեղ խոսում ենք օրինակ ապաշրջափակման մասին, սահմանների բացման մասին, ուղղակի պետք է այդ սցենարներին պատրաստ լինել։ Հիմա ես հստակ ասել եմ, որ մենք սցենարներին պատրաստ ենք այն առումով, որ ունենք օրինակ նույն Մարգարայի կետը ունենք, ունենք համապատասխան սարքավորումներ եւ գործիքներ, որոնք հնարավորություն կտան ցանկացած սցենարի ադապտացվել եւ մեր մաքսային վերահսկողությունը իրականացնել։ Սրա մասին է խոսքը։ Պարոն Հակոբյան, հիմա եթե խոսքը կոնկրետ հայ-ադրբեջանական այդ երկաթգծի շահագործման մասին է, եթե այստեղ օրինակ կողմերը հասնեն քաղաքական համաձայնության եւ արդեն երկաթգիծը գործի, մաքսային վերահսկողության հնարավորություն ՊԵԿ-ը ունենալու է, այսինքն այդ գնացքները, որոնք անցնելու են Հայաստանի տարածքով, ամբողջությամբ այդ բեռների մասին, պարունակության մասին ինֆորմացիան դուք ունենալու եք եւ խնդրի դեպքում ունենալու եք նաեւ լծակ այն ստուգելու։ Այսինքն այդտեղ ոչ մի... Տեսեք, ցանկացած հարց, որ քննարկվում է եւ խոսվում ենք Հայաստանի սահմանի հատման մասին, այո, այդտեղ կա մաքսային վերահսկողության հարց եւ միշտ մաքսային վերահսկողության հարցը լինում է օրակարգային հարցերից մեկը, թե ինչպես է կազմակերպվելու։ Այդ տեսանկյունից ես ասացի, սցենարներին պատրաստ ենք, իսկ կոնկրետ այդ խոսակցությանը ես տեղյակ չեմ։ Իսկ այդ դեպքում, երբ որ քաղաքական պաշտոնյաների պատասխանատուների կողմից խոսվում է դյուրացված անցում կազմակերպելու պատրաստակամության մասին, այստեղ ինչն է, ինչ է առաջարկվում Ադրբեջանին, որ օրինակ չի առաջարկվում մյուս անցումների դեպքում, ինչով է տարբերվելու սա, այդ դյուրացումը ինչ է նշանակում, կբացատրեք Ես նշեցի, տեսեք, կան տարբեր քննարկումներ, որոնց արդյունքները ինստիտուցիոնալ ձևով հրապարակվում են համապատասխան աշխատանքային խմբի ղեկավարության կողմից։ Երբ որ նման հրապարակումներ կլինեն, կլսեք։ Իսկ դյուրացում ասելով, եթե ընդհանրապես, տեսեք, նայեք, եթե որպես ո՞րն է դրա պրակտիկան, պրակտիկ, հիմա էլ մենք կյանքում ունենք, ասենք մենք մեր կյանքում ունենք ռիսկերի համակարգ, որտեղ ավտոմատ կերպով ինչ որ ցուցիչներ ուսումնասիրելով մեր համակարգը ինչ որ ապրանքներ ուղարկում է կանաչ ուղի, ինչ որ ապրանքներ դեղին ուղի, ինչ որ ապրանքներ կարմիր ուղի։ Դրանք օրինակ կանաչ ուղի գնալը նշանակում է, որ առանց որևէ խնդրի կարող է անցնել սահմանը, որովհետև հայտարարագիրը նախօրոք լրացվել է, որևէ ռիսկ չկա տվյալ ապրանքի հետ եւ ինքը սահմանը անցնում է։ Կամ օրինակ ավտոմատ բաց թողնման համակարգ ունենք, արդեն պիլոտավորեցինք, որտեղ էլի այդ ցուցիչների ուսումնասիրության արդյունքում ներմուծումը ավտոմատ բաց է թողնվում սահմանին, որտեղ մենք տեղեկատվություն ունենք, որ ինքը ռիսկային չէ։ Այո, եւ ընթացքում որևէ միջամտություն այսինքն չի լինում այնպես, որ օրինակ մենք չգիտենք ինչ է անցնում սահմանին եւ ավտոմատ բաց ենք թողնում։ Այսինքն այդ մեխանիզմները վաղուց կան։ Հիմա եթե օրինակ խոսքը կոնկրետ Ադրբեջանի դեպքում է, երբ դուք տեսնեք այն բեռը, որ անցնելու է, տեսնեք խնդիր, դուք հանգիստ կկարողանաք այդ բեռը ստուգել եւ թույլ տալ կամ թույլ չտալ, այստեղ որևէ, այսինքն մենք մեր վերահսկողությունը, այո, մեր իրավասուների շրջանակներում մաքսիմալ վերահսկողությունը անելու ենք այնպես, ինչպես անում ենք հիմա ցանկացած սահմանի դեպքում։ Հիմա այդ ռեժիմը մենք ում հետ ունենք, այդ ասած որ հայտարարագրերը մեր բոլոր բաց սահմանների հետ, Իրան, Վրաստան։ Բայց դեպքում ինչ ենք, ինչն է, որ մենք մի ինչ ենք առաջարկում Ադրբեջանին, որ օրինակ մյուս Դրա մասին ասացի, իմ տիրույթում չէ, դա արդեն ավելի շատ թե ինչ սցենար կքննարկվի եւ կհայտարարվի դրա մասին։ Թույլ տվեք Պարոն Հակոբյան, ես ուզում եմ հարց էլ Վրաստան վերջի հարցը ու գնանք։ Վրաստանում տեղի ունեցող արդյոք ձեր կարգավորման տիրույթում է թե ոչ բեռների արտահանման հետ կապված եւ ինչպես պետք է այդ խնդիրը լուծվի, որովհետեւ նաեւ դա ինչ որ առումով հարկային մուտքերի հետ կապված է խնդիր տալու, շատ գործարաններ հիմա աշխատողներին ուղարկել են տուն, արտադրությունը դադարեցրել են, այդ հասկացաք ինչ եմ ասում։ Լավ նորություններ կան, որովհետև արդեն բեռները տեղաշարժվում են դեպի Ռուսաստան, արդեն վերջին օրերին սկսել է այդ պրոցեսը, ոչ թե ինքը բազմակողմանի հարց է, այսինքն երբ որ մաքսային սահմանով անցնում է, ինչ որ տերմինալով վերահսկողություն են իրականացնում եւ եթե ինչ որ ապրանքի մեջ փորձաքննություն անելու կարիք կա, հիմա փորձաքննության մասին է, այսինքն Վրաստանի մեր գործընկերները փորձաքննություն են իրականացնում եւ այդ փորձաքննության արդյունքներով հասկանում են ինչ անեն, բայց լավ նորությունը նա է, որ արդեն հոսք կա։ Այսինքն ինքը ոչ թե ՊԵԿ-ի տիրույթի հարց է որպես այդպիսին, այլ ՊԵԿ-ին առնչվում է այնքանով, որ ինքը սահմաններ է հատում եւ մաքսային վերահսկողության շրջանակներով է անցնում։ Բայց եթե Վրաստանի տարածքում չի իրացվելու, օրինակ, այդ կոնյակը, ինչ կարիք կա ուսումնասիրել։ Ընդհանրապես, տեսեք, սովորաբար տարանցիկ ռեժիմների դեպքում համեմատաբար մեղմ են լինում։ Ժամանակ առ ժամանակ տվյալ երկիրը իր հայեցողությամբ որոշում է ինչ-որ փորձաքննություններ անել։ Հիմա այս պահին այդ իրավիճակում ենք։ Շնորհակալություն։ Օրինակ, նայեք։